Գրած ա, որ էս Բրունո Բրունի կոլեկցիոներներից մեկը Հայաստանի նախկին նախագահ, էսինչ էսինչյանն է։ Բա հետաքրքիր բան ենք գտել, բացահայտում ենք արել ու շադիր նայեք մինչև վերջ անպայման։ Արվեստի գործեր են։ Այս գինը շատ կարևոր է, ես ձեզ ցույց տամ, ընդհանուր միջին գները էդ են։ Շատ յուրահատուկ ինչ-որ ժամանակակից արվեստ է։ Լավ, այս ամեն ինչը գները տեսաք, գները հետո կգրեմ ստե դրամով։ Այս խանութի տոլի տերն ա, տոլի այդ արվեստի հեղինակն ա, հեսա ձեզ Բրունո Բրունի։ Հիմա իրա ամենա կարկառուն հաճախորդների նկարները այստեղ կա, ուշադիր նայեք, տեսեք ովքեր են։ Ճանաչեցիք, մարդը ինչ ճաշակ ա ունեցել, էլի։ Չնայած մինչև հիմա էլ երևի ունի, բայց այն ռեսուրսները չունի երևի, որ օգտվի այս արվեստի գործերից, բայց դե մարդը ճաշակ ունեցել ա, էլի, փաստորեն։ Թամարը բռնեց, թարգմանեց, ստեղ գրած ա, որ ես ձեզ ցույց տամ, հետո կարաք թարգմանեք թարգմանիչով։